Արաբական Միացյալ Էմիրությունները, հատկապես Դուբայը, կարծես մեծ հաջողությամբ հանձնեցին մի շատ լուրջ քննություն։ Քննություն, որը մի քանի մակարդակով բարձրացնելու է Էմիրությունների ներդրումային գրավչությունը։ Տարիներ շարունակ Էմիրությունները խոսել են այն մասին, որ իրենք անվտանգ գոտի են, որտեղ ներդրումները գտնվում են վստահելի միջավայրում։ Հենց այս գաղափարի շուրջ է կառուցվել երկրի գլխավոր դիրքավորումը։ Ոմանք հավատացել են այդ թեզին, մյուսները կասկածել են, ասելով, որ այս ամենը մեծ փուչիկ է։ Եվ Մերձավոր Արևելքում տեղի ունեցած վերջին բախումները Էմիրություններին տվեցին հնարավորություն այս ամենը ապացուցելու, դառնալով նրա համար իրական սթրես թեստ։ Եվ հիմա նայենք փաստերին։ Պատերազմի և հարվածների ֆոնին հեղինակավոր S&P Global-ը Էմիրությունների սուվերեն վարկանիշը վերահաստատեց 2A A1+ մակարդակում, որը ներդրողների համար գլխավոր դրական ազդակն է։ Միևնույն ժամանակ ֆինանսական ամբողջ համակարգը շարունակեց աշխատել առանց որևէ խափանումների։ Ֆինանսական շուկաները բնականաբար որոշակի շոկ և սթրես ապրեցին, բայց քաոս չեղավ։ Ավելին, մարտի 10-ին թե Աբու Դաբի և թե Դուբայ ինդեքսները գրանցեցին աճ։ Դուբայինը 2, իսկ Աբու Դաբիինը 1,4%-ի չափով։ Իսկ արդեն, երբ մի քանի օրից կամ մի քանի շաբաթից տարածաշրջանում խաղաղվի իրավիճակը, Էմիրությունները ամրապնդելու է իր դիրքը, քանի որ ապացուցեց այն, ինչը մինչև հիմա խոսքերով էր, ապացուցեց ներդրումների և բիզնեսի անվտանգ միջավայրը։